Սերը ամենեն զորավորն է։ Ներումը դուրն է գործակցության։ Անկեղծությունը դուրն է գեղեցիկ հաղորդակցության։ Համբերությունը դուրն է հաջողության։ Հարատևությունը դուրն է իրագործումի։ Ժրաջանությունը դուրն է հաղթանակի։ Հավատարմությունը դուրն է ամուր բարեկամության։ Իսկ սերը դուրն է Հիսուսի սրտին, ուր կկրնան ներս մտնել միայն անոնք, որոնք առատ սեր ունին Աստծո և մարդոց հանդեպ։